Շուտով ձմեռ է, բայց այս տարի Աշունն այդքան էլ շուտ չի ցանկանում իր տեղը զիջել ձմեռային թագուհուն։ Աշունն ամենուր է այգում, փողոցներում, տներում ու նախակրթարաններում։ Վանաձորի Մարգարիտ Մատինյանի անվան թիվ 19 նախադպրոցական ուսումնական հաստատության միջին խմբի սաները նույնպես աշնանային տոնահանդես էին պատրաստել՝ դաստիարակ Ծովի Կապկարյանի ու երաժշտական դաստիարակ Գայանե Գրիգորյանի նախաձեռնությամբ, տնօրեն Արփինե Սարիբեկյանի ու մեթոդիստ Գայանե Հարությունյանի օժանդակությամբ։ Ոսկե աշուն խորագրով միջոցառումը յուրահատուկ ձևով սկսվեց։ Փոքրիկները ներս եկան աշնանային գույնզգույն տերևներով ու ծաղիկներով զարդարված։ Սաները երաժշտական գողտրիկ հեքիաթ ներկայացրեցին աշնանային ոսկե հրանտարի այգիների հարուստ վերք ու բարիքի մասին, ինչպես նաև հանդես եկան աշնան վերաբերյալ երգերով, բանաստեղծություններով ու պարերով։ Նրանք անձրևանոցներով յուրահատուկ պար բեմադրեցին, հիացնելով ու զարմացնելով ներկաներին։ Իսկ հետո հանկարծ բոլորը տեղափոխվեցին գյուղացու ընտանիք։ Այս հրաշալի բեմականացման շնորհիվ երեխաները պատմեցին, թե ինչպես է գյուղացին ողջ տարին արարում ու աշնանն սկսում բերքահավաքը, ինչպես է հնձում ցորենի արտը, ինչպես է անբարում ստացված բերքը, դրանից ալյուր ստանում ու հաց թխում։ Իհարկե, հեշտ չէ գյուղացու կյանքը, իր քրտնաջան աշխատանքի շնորհիվ է, որ աշնանը վայելում է բերք ու բարիքի համն ու հոտը։
Տնօրեն Արփինե Սարիբեկյանը շնորհավորեց եւ շնորհակալություն հայտնեց դաստիարակին ու երաժշտական դաստիարակին իր սաներին գեղեցիկ միջոցառման փայլուն կատարումների ու ջերմ զգացողություններ պարգևելու համար։ Միջոցառմանը ներկա էր նաեւ Վանաձորի համայնքապետարանի կրթության եւ մշակույթի բաժնի առաջին կարգի մասնագետ Լիդա Զարգարյանը, ով նույնպես շնորհավորեց բոլորին այսպիսի գունագեղ ու բազմաբովանդակ միջոցառում նախաձեռնելու եւ իրականացնելու համար։ Մաղթեց, որ բոլորի կյանքը նման լինի աշնանային ջերմ ու խայտաբղետ գույներին։ Շնորհակալ եմ ձեզանից, որտեղ այս գեղեցիկ, այս լուսավոր դահլիճում դուք ավելի եք գեղեցիկ ասել աշնան գույներով, աշնան բազմաբովանդակ ձևավորումով։ Իհարկե դաստիարակի շնորհիվ, բայց ձեր միջոցով։ Ես ուզում եմ առաջինը ծափահարել ձեզ, որ այսքան շատ, շատ աշխատանք եք կատարել և այսքան գեղեցիկ դահլիճներում։ Շնորհակալություն։ Եվ ամենակարևորը շնորհակալություն անձնության ինչն է, ես միշտ իմ սկզբունքը եղել է, թե մանկավարժությունը ամենակարևոր խնդիրը լուծելու համար պետք է դա վերուստրվի, ինչու, որովհետև թե բժշկություն է, թե մանկավարժությունն է, վերուստեն տրվի։ Այսօր դուք տեսաք ձեր այդ շատ երեխաների հետ ինչքան մեծ աշխատանք են կատարել դաստիարակները, մեր ընկեր ծովինարը, ինքը վաստակաշատ մանկավարժ է, երեխաների հետ միշտ սիստեմատիկ աշխատում է և այս գեղեցիկ աշունը մեզ պարգևեց ձեր երեխաների հոգուս էր մերը ծանելու։ Շնորհակալություն ծովինար ջան, ծափահարում եմ։ Եվ իհարկե ինձ համար շատ կարևոր է նաև մորակուլիրը, ուրախություն է նաև մեր մեթոդիստը ներկայանելու բոլոր միջոցառումների ոչ միայն մասնակիցը օգտակար է և օգնող է։ Ընկեր Գայանեի ծափահարել։ Եվ իհարկե ինձ համար շատ շատ կարևոր է մանկավարտեզի գեղագիտական դաստիարակության համար երաժշտական դաստիարակը, որովհետև այս գեղեցիկ միջոցառում է իր մեղեդայլությամբ ձեզ է մատուցում երաժշտական դաստիարակը։ Եկեք ծափահարենք շատ լավ երգերի համար։ Շնորհակալություն ներկայացնել և իմ շատ սիրելի բոլոր կոլեկտիվի ծափահարելուց հետո ինձ համար շատ սիրելի անձնավորություն և հրաշալի և ամենակարևորը մանկապարտեզնի նվիրյալ աստվածապաշտ, ես էլ եմ աստվածապաշտ, հարցերի ծնողներ, մեր սիրելի ընկեր Արփինե։ Վիկտորիա Կարապետյան, Միքեռուստա ընկերություն։